Հիմնական մեր ծրագիրը, հիմնական ծրագիրը քարոզն է։ Մատչելի, պարզ եւ շատ։ Այսինքն, որ շաբաթվա ցանկացած օր մարդը, եթե ուզենա քարոզ լսել, Աստծո խոսքը լսել, ինքը գիտի, որ այս օրը, այս ինչ ժամին կարող է գալ եկեղեցի եւ ստանալ այդ հոգեոր սնունդը, ինչի կարիքը ինքը ունի։ Եթե մենք նախկինում անում էինք շաբաթը մեկ անգամ երիտասարդների համար, շաբաթը մեկ անգամ երեխաների համար, մեծահասակների համար, հիմա հենց մի տեսակ նաև ժողովրդի պահանջը առաջնորդեց, որ մենք ամեն ինչ դարձրեցինք երկու անգամ, խոլերի համար երկու անգամ, երիտասարդների հետ երկու անգամ, մեծահասակների հետ երկու անգամ, երեխաների հետ երկու անգամ, այսինքն ամբողջ շաբաթվա օրերը լցված են, գրեթե բոլոր օրերին մենք ունենք քարոզ ու ոչ միայն կոնկրետ ասենք այս խմբի համար, եթե ես ասում եմ երիտասարդների համար, չի նշանակում մեծահասակները չեն կարող, կամ դռները փակ են, դռները բաց են բոլորի համար, բայց ավելի շատ մենք շեշտը դնում ենք ասենք այդ քարոզին երիտասարդների, խոլերի համար մենք այսօր պատրաստում ենք, արդեն պատրաստեցինք DVD պատարակի DVD տարբերակը ժեստերի լեզվի թարգմանությամբ եւ փորձում ենք դա տարածել Հայաստանի բոլոր խուլերին, որ կարողանան իրենց մայրենի լեզվով պատարակին ծանոթանան եւ մասնակցեն։ Հիմա նախապատրաստում ենք DVD-ներ, ավետարանները DVD-ների տեսքով, որովհետեւ խուլերը, քանի որ Հայաստանում կարդում են, բայց բարի իմաստը շատ հաճախ չեն կարողանում ընթերցելով կարդալ եւ հասկանալ ինչը նշանակում, որտեվ մի տեսակ սա նման է բանի, որ ես մի այսպես շատ թեթև ծանոթ եմ օրինակ անգլերեն լեզվին, տարերին բառը կարդում եմ, բայց բառի իմաստը չգիտեմ, շատ հաճախ խուլեր հենց այսպես էլ հայերեն են կարդում, մանավանդ բարդ տեքստերը եւ հատկապես աստվածաշունչը, իրենց համար դա ոչինչ չի ասում կամ ոչինչ չեն հասկանում պարզ ընթերցելով, բոլոր խուլերը Հայաստանում այսօր պահանջում են ժեստերի լեզվի թարգմանություն։ Ես չեմ ասում, այսքանը լիարժեք բավական է, բայց ես չեմ ասում, որ շատ հեշտ է այդ պայքարը, բնականաբար շատ կրոնական կազմակերպություններ, աղաններ, բավականին լուրջ հնարավորություններ, սուտ նյութական եւ նաեւ իրենց կապերի առումով ունեն, որոնց դեմ այսպես մի համայնք կամ մի քանի համայնք շատ դժվար է պայքարը, այստեղ շատ հաճախ որոշ հարցեր կան, որտեղ որ անհրաժեշտ է լուրջ պետական մոտեցում, լուրջ օրենսդրական դաշտ, որը այսօր մենք շատ խոսում ենք այդ մասին, որ մեծ բաց կա այստեղ օրենքի մեջ, հետո այս ամենը հաշվի առնելով, բայց եթե մենք չփորձենք գոնե այս մեր հնարավորության մաքսիմալը անել, կարծում եմ դա էլ չի փորձել օրենսդրական դաշտ ներկայացնել, օրինակ ես չգիտեմ, վեհապարը փորձել է թե ոչ, ես տեղյակ չեմ կամ այդ ինֆորմացիան չեմ տիրապետում, բայց մենք գիտենք, որ եկեղեցին չի միջամտում եւ օրենքներ չի գրում, օրենք գրում ազգային ժողովը, եկեղեցին կարող է տեսակետ կարծիք հայտնել, ինչպես որ շատ ու շատ օրենքների ընդունված կամ դեռ չընդունված օրենքների շուրջ տարբեր կրոնական կազմակերպություններ են իրենց կարծիքները հայտնում, բայց այստեղ Էջմիածինը կամ ընդհանրապես եկեղեցին չի որ օրենք ա գրում, ինքը կարող է ընդամենը տեսակետ հայտնել, եկեք ազգից չխոսանք, հա եկեք մարդանհատից խոսանք, այստեղ խոսում ենք մարդու մասին, կարևոր չի ինքը որ ազգային, ինչ ազգային պատկանելիություն ունի, այստեղ մարդը, ցանկացած մարդ, ուզի թե չուզի, հավատացյալ թե անհավատ, աղանդավոր թե չգիտեմ ուղադավան, ցանկացած մարդ ուզի թե չուզի մտածում է իր հոգու փրկության մասին, ուղակի կամ անուղակի ցանկացած մարդ, եւ ցանկացած մարդ ցանկանում է ապրել այնպես ինչպես ուզում է, վայելել կյանքը ճակերտներով, բայց միևնույն է վերջին հաշվով ուզում է փրկվել, այս դեպքում արդեն եկեղեցին մարդուն ասում է, որ ոչ, դու չես կարող այդպես, ոնց ուզես ապրել ու հույս ունենաս, որ դու կփրկվես, ոչ մեկ չի ուզում ես քարոզը լսի, ոչ մեկին ճակերտներով ձեռք չի տալիս ես տեսակ քարոզ, իսկ աղանդավորը ասում է, արի մեր մոտ դու արդեն սուրբ ես։ Ամենահայտնի օրինակը ձեզ ասեմ, կյանքի խոսք եկեղեցում ես այդ տեսագրությունը ունեմ եւ ձայնագրությունը, որ քարոզի վերջում ասում են, թե ով է առաջին անգամ եկել այստեղ, մի քանի օկի, ովքեր որ առաջին անգամ էին մասնակցում այդ հավաքին, գալիս են առաջ եւ քարոզիչը վերակենում ասում է, գիտեք ինչ կա, մեզ աբադոկով սրբեր պետք չեն, սուրբը դու ես, որ այսօր առաջին անգամ եկել եք մեզ մոտ,
Այսինքն, աբատոկով սրբեր ասել, նկատին դու սեպսակը սրբերի։ Եվ մարդը միանգամից սուրբ դարավ այնտեղ, ով չի ուզի գնալ այնտեղ։ Եթե իհարկե մարդը իրապես ծանոթ է Աստվածաշնչին եւ Աստվածաշնչյան սկզբունքներին, որ լայն ճանապարհը տանում է դեպի կործանում, նեղ ճանապարհը դեպի փրկություն, այդ դեպքում չի գնա։ Բայց բոլորին էլ այստեղ խնդիրը մենակ ազգային պատկանելության մեջ չի։ Խնդիրը մարդ անհատի վեճ է։ Ուրիշ բան է, որ աղանները նաեւ սպառնում են ազգային անվտանգությանը։ Բայց այսօր մենք շատ հաճախ խոսում ենք ազգային անվտանգությունից, ազգային պատկանելությունից, բայց մոռանում ենք, որ մենք գործում ենք պարզապես մարդու հետ։ Եվ ես այդ մարդու հետ ամեն օր հանդիպում եմ եկեղեցում։ Ինքը առաջին հերթին ինձ համար մարդ է, ով կարիք ունի մխիթարության, օգնության, այստեղից է ծնվում ազգը։ Ցանկացած եկեղեցի, ցանկացած եկեղեցում համայնքային կյանքում կարող է իր մասնակցություն, նայած թե պայքար ասելով ինչ նկատի ունեք։ Եթե պայքար ասելով նկատի ունեք մահակներով գնալ, հարձակվել աղանդավորներին, բնականաբար այստեղ սխալ ճանապարհ եք ընտրել և դժվար թե այդպիսի տեղ գտնեք։ Ես չգիտեմ ուրիշ այդպես հատուկ կառույց աղանների դեմ պայքարի, որ մանավանդ այսօր մեր հասարակության մեջ հնչում են այդպես ագրեսիվ կեցվածներ, գնանք, ջարդենք, ծեծենք, վերացնենք, ես ասում եմ, ընդամենը երևույթը բնորոշելու կամ բնութագրելու համար, ընդամենը։ Ուրեմն աղանդ համարվում են բոլոր այն կազմակերպությունները, ովքեր որ շեղված են ավետարանի ճշմարիտ վարդապետությունից։ Այստեղ չխառնենք կաթոլիկներին, ռուսներին։ Մենք երբեք ռուս ուղափար եկեղեցում, կաթոլիկ եկեղեցում աղանդ չենք համարում։ Նրանք ուղափար ուղադավան եկեղեցիներ են, Քրիստոսի մեկ եկեղեցու ընտանիքի անդամներ մեզ հետ միասին։ Մենք աղանդ հիմնականում համարում ենք ավետարանական ուղղվածության և ավետարանական եկեղեցուց ճյուղավորված մոտավորապես 5000 տարբեր եկեղեցիներ կան, որտեղ մենք գիտենք 200 տարվա ընթացքին ավետարանական և բողոքական եկեղեցին 5000 մասերի և ավել բաժանվեց։ Թեև բոլորն էլ իրանք իրենց համարում են ավետարանական, ինչպես ասենք կյանքի խոսքը, բայց եթե որ նայում ես պատմության, իրանք ոչ մի կապ չունեն ավետարանական ու բողոքական եկեղեցու հետ, ոչ մի կապ չունեն։ Կապ ունեն այնքանով, որքանով Հայաստանում ընդհանուր շահ ունեն։ Ասենք Եհովայի վկան ոչ մի կապ չունի կյանքի խոսքի հետ, զուտ դավանաբանական կամ ուսմունքի առումով, կամ մորմոնի հետ, բայց եթե պետք է լինում, իրենք բոլորը ընդդեմ հայ եկեղեցու միավորվում են, այսինքն եթե կա ընդհանուր շահ, բայց իրականում այսօր աղաններն են, Եհովայի վկաները, մորմոնները, կյանքի խոսք, բապտիստ եկեղեցին, Էմանուել, խարիզմատ ուղղության եկեղեցները, բոլորին հերթով չթվեմ, հոգեգալստականները, ադվենտիստները, այս են հիմնական աղաններն են, որոնք ավելի հաճախ Հայաստանում աչքի են ընկնում։ Ավետարանական եկեղեցու վերաբերյալ մայրաթորը ժամանակին իր դիրքորոշումը հայտնեց պաշտոնական, ասելով, որ ավետարանական եկեղեցին աղանդ չէ, բայց Հայաստանում ինքը գործում է աղանդակեր։ Այսինքն, ավետարանական եկեղեցին Հայաստանում սկսեց հոգևորությամբ զբաղվել շատ մեծ թափով ժամանակ տարիներ առաջ, և մայրաթորը նման պաշտոնական հայտարարությամբ հանդես եկավ, և ընդհանրապես կապը ավետարանական եկեղեցու հետ խզվեց։ Այսինքն, ոչ մի դեպքում մենք ոչ մի առումով կապ չունենք ավետարանական եկեղեցու հետ։ Ավետարանականները, այո, Հայաստանում, այո։ Եթե հոգևորություն են անում, ուրեմն բնականաբար ավետարանական ճշմարտություններից են շեղում։ Դա արդեն հոգևորությունը հակառակ է։ Ժամանակին, երբ որ ավետարանականները եկան Հայաստան, կարծես թե բարի նպատակով եկան օգնելու հայ եկեղեցուն, հայ եկեղեցին այն ժամանակ ասաց, խնդրեմ, եթե դուք նպատակ ունեք այստեղ բարի գործ անելու, խնդրեմ, մենք դեմ չենք, բայց հետո տեսանք, որ ավետարանականները ոչ մի բարի գործ անելու նպատակ չունեն, այլ ընդամենը հոգևորություն անելու հիմնական։ Մարդկանց էին եկեղեցիներից գողանում, տանում իրենց համայնքները։ Եկեղեցուն, որ մեր մոտ չկա, ինչի էր գնում այնտեղ։ Անընդհատ այս թեման էր, որ մեջտեղ էր բերվում։ Ավետարանական եկեղեցին սկսեց համագործակցել կյանքի խոսքի հետ, խարիզմատ ուղղության եկեղեցիների հետ, սկսեց համագործակցել տարբեր աղանդների հետ, ընդդեմ հայ եկեղեցու։ Եվ սա արդեն բնականաբար ավետարանական եկեղեցին մտնում էր մարդկանց տները, դիսկեր էր բաժանում, և հայ եկեղեցու անունից էր դա անում։ Սա արդեն կներեք, բայց ոչ մի համագործակցության մասին այստեղ խոսք լինել չի կարող։
Վիճակագրության մասին, այսօր շրջանառվում է միակ պաշտոնական կամ համեմատաբար միակ պաշտոնական թիվը 350-360 հազար, բայց այս թիվը մի քիչ ավելի ճոխացված է, ասեմ ինչու, որովհետև երբ որ ասում է 350 հազար, նկատի առնում ոչ թե աղանդավորներին, այլ ոչ առաքելական դավանանք ունեցող մարդկանց. Հայաստանում կա 350 հազար ոչ առաքելական դավանանք ունեցող մարդիկ. Դրա մեջ մտնում են 190 հազարը միայն կաթոլիկներ. Թեև սա էլ, սա կաթոլիկների պաշտոնական թվերն են. Չգիտեմ, որքանով դա իրականության համապատասխանում է, թե չէ, բայց ես խոսում եմ միայն պաշտոնական թվերով. Մոտ 40,000 եզդի, 4,000 ասորի, հրյաների թիվը չեմ հիշում, բայց շատ քիչ են, 3 թե 4,000 ռուս ուղափար եկեղեցու հավատացյալ.